որ կայացել են ոչ մեկի ոչ հովանավորության տակ, ոչի մեկին ոչ էլ պարտավորվածություն ունեն։ Այլ հիմնական այսօրվա խնդիրներ ես ասել եմ մեկ անգամ եւս կրկնեմ։ Առաջերտին հարկավոր է փոքր ու միջին բիզնեսին հարկերի տետեվացում։ Նրանք հիմնական կորիզն են, մեջքն են, ողնաշարն են պետության, որը ամբողջ աշխարհում դա կազմում է 65-70% փոքր ու միջին բիզնեսը։ Փոքր ու միջին բիզնեսը տալիս է մեր այսօր բյուջեից 37%, 37 միլիոն է տալիս։ Այսինքն եթե մոտավորապես 350,000 ընտանիք, որը դրանով սնվում է, բայց այս տված հարկերը, դա կազմա 37 միլիոն, կարելի է թեթևացնել, բայց իմանալով քո պետության բնակության ընտանիքների մոտ 50-ից ավելը արդեն լիարժեք նրանք երջանիկ աշխատելու են, պետք է հիմնական խնդիրները կարգավորեն։ Այսինքն կարծում եք, որ խոշոր բիզնեսը պետք է շատ հարկեր վճարի։ Իհարկե խոշորը պետք է շատ հարկեր վճարի, պետք է նայ, ախ հիմա ձեզ մի բան եմ ասեմ, անցյալ անգամ ասեցի, ես ասեմ, դուք ոչ թե այսօր մտածում եք մեր պետության տնտեսության զարգացման, դուք ուզում եք մի հատ խառնա շփոթ Ծառուկյանին, հարստակ թուրիմացյան մեջ դնեք, Ծառուկյանը անգիր առաջ չի ասում, ինչ որ կա այս անգամ նորից պես կրկնեմ, եթե այսօր մարդը ունի 500 աշխատատեղ, տալիս է ամսական 10 միլիոն հարկ, նայելով այսօր ամբողջ աշխարհը գիտի, որ տտես հիմնասեր տտեսական աճը կանգնած է, այո, նայելով տտեսական ճգնաժամ է, դրա համար այդ մարդը եթե 500 պետք է քննարկեն, հավաքեն, մարդկանց քննարկեն, ինչ է հարկավոր, դու կարող ես այս տարի նորից այդ 500 աշխատատեղը բայել և 10 միլիոնը վճարել, նա եթե նայում են, հաշվարկում են, եթե նրա շահույթը 3-5% է, նորմալ է, եւ ասելով դե դու տենց բայ կամ եթե ինչ որ վիճակը ծանր, ասել լավ, դու 8 միլիոն վճարի, բայց 500 աշխատատեղը պահի, որ այդ 500 աշխատատեղը 500 ընտանիք արդեն ապահոված է, աշխատանք ունի եւ կարող է ասենք թե իր գոյությունը պահել, իսկ եթե համապատասխան ավելացին 10 սարկեցին 12 միլիոն, եթե նա սննկացա, փակվեց, ինքն այդ ոլորտը փակվեց, եւ այդ 500 ընտանիքը արդեն լինելու է գործազուր, որը նպաստ է ստանալու պետության բերը ավելանալու է, որն էլ թողել է գնա, եւ ասենք թե մի տարի ժամկետով թող տան, մի տարի հետո նայ, եթե տնտեսական աճ կա 10%, 12%, թող այդ 8 միլիոնը սարքեն 12 միլիոն, ես նորից եմ ասում, մարդը պետք է իրեն դնի գործարարի տեղ, աշխատողի տեղը, այդ պայմաններով հնարավոր է ապրել, այսօր ես ձեզ ասում եմ, մենք ունենք 650,000 ընտանիք եւ 1,6 միլիոն վարկարու, ձեր ցավը տան, հիմա ստեղ հավաքված են, ցավ վարկի տակ են, մենակ ասենք թե նայելով, սխալ եմ ասում, եթե ասեմ, մեծամասնություն ասեմ, եթե ամեն ընտանիքից 2-2.5 վարկի տակ է, մտածում է ոնց անի, վարկը փակի, որ հանկարծ ասենք թե վաղը դուրս չմնա, այսօր չի կարա նոր թոզը գործնեության մասին մտածել, դրա համար որ մենք կարողանանք առաջացած ծրագիր անել, պետական վարկը հիմա 7 միլիարդ է, դուք դառնա 7 միլիարդ ու կես, բայց կարողնա կարգեն միջին, նայեն մեր ժողովրդին միջին խավին, տեսնելով հիմա 3 միլիոնը, որ ասենք թե լիարժեք, ոչ թե վերցելա ավտոյ առ այլ վերցելա հիմա աղետի պատճառով, չգիտեմ, եղանակի պատճառով, ցրտարման պատճառով, ինչ որ խնդիրներ, 2-3 միլիոնը ներում շնորեն, առողջացման ծրագիր լինի, որոշը պետք է դնեն բանկի վրա, եթե 25-30%-ով մարդու վարկա տվել, ուրեմն համապատասխան կեսը թող պետությունը վերցնի իր վրա, կեսն էլ բանկերը վերցնեն, առողջացման ծրագիր է պետք, առողջացման ծրագիր չլինի, ժողովուրդը չի կարա գլուխ բարձրացնի, նոր գործնություն սկսի, որ շահույթով աշխատի։ Իսկ դուք պատրաստ եք ներկայացնել առողջացման։ Մենք բոլորն էլ պատրաստ ենք, մենք ներկայացել ենք, դուք տեսնում եք, մենք ներկայացնում ենք նույնը, ինչ որ ասենք նախկինում է, մեր ծրագիրը, որ դառնալ է փոքր միջին բիզնեսը 58 միլիոն, մենք ասել ենք դա ընդունելի չի, որտեղ դա չի կարող, դա պետք է սարքենք ասենք թե 120 միլիոն, որը լիարժեք անցավ, մի քանի ժամանակ նորից հիմա ընդունում են, հիմա ժամանակ է ձգվում, կամ ասենք այսօր որոշում են կայացրել փոքր միջին բիզնեսը 24 միլիոնը չի հարկում, շատ լավ է, նայելով որ ասենք 24 միլիոնը գործարարը պետք է օրեկան առևտրանի 60,000 դրամ, 60,000 դրամ ինչ շահույթը պետք է լինի, 6,000 դրամ, 5,000 դրամ, դամսական կազմում ասենք թե 150,000 դրամ, որ կարողանա իր գլուխը պահելու, դա մենակ ապրելու գոյատևելու, այն էլ այդ օրենքը օգտագործ, իրավունք չունի Երևանում գործելու, իրավունք չունի քաղաքներում գործելու, իրավունք չունի տոնավաճառներում, այլ ես իմ անհատական մի գում ասել, դա եթե մենք ունենք 25,000 փոքր միջին բիզնեսի, որոնց շրջանառությունը կազմա 24 միլիոն, ուրեմն լիարժեք այդտեղից կարող են մոտավորապես օգտվել մի 1000 հոգի, այսպես այդ էլ չի օգնում, եթե Ծառուկյանը կարա փոքր միջին բիզնեսի համար շուկա կառուցել, մարդկանց տրամադրել մեկ տարով, որ մարդիկ վարձ չվճարեն, տեսնելով որ մարդիկ հզորանում են,
տվել են, ռեմոնտ են անում, աշխատանք են անում, ես ասի ձեր ցավը տանեմ, 2 տարի բացառում եմ, ասի 3 տարի եմ տալի, բայց այդ մարդը գործ արել, կառուցել է, սարքել է իմ կառույցը, մենք նույնպես պետք է փոքր միջին բիզնեսին այդ ցիլերին հնարավորություն տանք, նրանք են ցանկացած երկում պետության ողնաշարը, մենք ասում եմ այդ իրենց տված հարկերը այնքան մեծ չեն կազմում բյուջեի համար, բյուջեի մոտավորապես ասեմ 1-2%-ն է, որ բայց այդտեղով աշխատում են, ապրում են մեր բնակչության ընտանիքների մոտավորապես 55%-ը։ Բարոյական Նիկոլ Փաշինյանն արդեն խաղողի գնի մասին ակնարկել է, դուք պատրաստվում եք բարձրաձայնել այս մեսիջը, դուք ինչպես եք ընդունում վարչապետի կողմից։ Որեմ ես ասեմ, դու տեղյակ ես Սարուգյանը անցյալի քանի սովորմատել ես, տեղյակ չես չէ, դե տեղյակ ես։ Դուք այս տարի դուք պատրաստվում եք։ Ես ասում եմ անցյալ տարի դու տեղյակ ես։ Հիշեցնեք, պարոն Ծառուկյան։ Հիշեցնեմ բոլորը։ Ուրեմն դա Ծառուկյանը անցյալ տարի 120 դրամից 150 դրամով է մտերել, ոչ մեկը չփոսեց։ Դա այդպես էլ պետք է 30 դրամ ավել, նայելով խաղակի չէր, հիվանդ էր, ծրտահարվել էր, եւ ասենք թե նույն ֆրանսիական կազմակերպությունը չընդունեց հավ, բայց Ծառուկյանը իր ժողովրդին մտածելով, որ ժողովրդի վիճակը խաղակի չէ, չարչանդի շատ է, անցյալ տարի այս են ես 150 ընդունել, եւ այս տարի էլ նույնպես ու բացի դա ամեն տարի էլ խաղողներին տրամադրում եմ, ասենք թե պարարտանյու դեղորյակ, որ չգնան վարգիտակ մտնեն, գարնան հովիշքան ցանկանում է, գալի վերցնում է աշնանը, համ առանց տոկոսի, առանց ոչ մի բանի վերում է խաղը դիմաց, մենք բոլոր ոլորտներում մարդկանց պետք է հնարավորություն տանք, այնպես որ Ծառուկյանը որ այդպես մեծ, ասենք թե չգիտեմ, ամպա գորգոր բաներ տարածեցին, Ծառուկյանը անցյալ տարի 120-ից 150 բարձացեց ժողովրդի համար, նոր այսօր ֆրանսիացին նոր ասում է 150, դա ինչ մենք արդեն մի տարի առաջ այլ ենք, որից է մեկից, չլսվեցի, չլսեց, որ դա, որ Ծառուկյանն է անում, դա սովորական այդպես էլ պետք է լինի։ Իր ոլորտով ինքը արդյունքա ցուցաբերել, որ կարողանա պարոն Փաշինյանի, ասենք թե համապատասխան ծրագրերը իրականացնել։ Պարոն Ծառուկյան, կներեք, այս հակառակ բոլորը խնդրում են սարկում վարչապետին, բայց վարչապետը նույնպես եմ ասում, ամեն ինչը ուզում անի, աննա նպատակը լավացնել է, բայց մի մարդը չի կարող, նա պետք է ամբողջ մի թիմ աշխատի ամեն ոլորտով պատասխանատու լինի։ Պարոն Ծառուկյան, կներեք, մի հարց եմ ուղղել, կոնկրետ ում աշխատանքն է Փաշինյանի թիմի, որ գտնում եք իսկապես խնդիրներ է ստեղծում վարչապետի համար։ Որեմ ես կարամ ասեմ 97%-ը սա խնդիրն է ստեղծում։ Շնորհակալ եմ։